որտեղ երեկվանից ողջամասնացում տարբեր տեղեկություններ էին պատտվում, չի ճշտված բնականաբար նոր բնակավայրերի եւ տարածքների մեր կողմից այսպես գրավման հետ կապված կան նման որոշակի տեղեկություններ։ Ես ոչինչ չեմ բացառում եւ մի քանի անգամ ասել եմ, նորից կգրգնեմ, ինչը չեմ զլանա դա, որովհետեւ դա իմ համար միայն հաճելի է, որ մեր զինված ուժերը լիովին մարտունակ լինելով հակառակորդին ուրեմն զրկելով հարձակումների այսպես թափից կանգնեցնելով միշտ չէ որ վարում են միայն պաշտպանական մարտեր եւ դարօրինակ կլիներ որ վարեին միայն պաշտպանական մարտեր Եվ պարոն Հովանեսյան, ինչպիսին է իրավիճակը Վարդենիսի հատվածում, որովհետև օմբուդսմենը տեղեկացրել է, որ ադրբեջանական անօթաչու թռչող սարքերի պատճառով դադարեցրել է իր փաստահավաք աշխատանքները Վարդենիս քաղաքում ու նաև մի շարք այլ գյուղերում, ինչպիսին է իրավիճակը։ Ընդհանուր առմամբ թռչող սարքերի հետախուզական հարվածային ATS-ների եւ այլ գործունեությունը կա եւ ոչ միայն այս ուղությամբ, բայց ակտիվ մարտական գործողություններ Հայաստանի Հանրապետության սահմանների կոնկրետ հատվածում չկա։